չեք ուզում, որ պետությունը ունենա միջոցներ կանխարգելելու նման իրավիճակները։ Թագուհի Թովմասյան։ Արձագանք կա։ Արձագանք։ Ուզում ենք, շատ բան ենք ուզում, Դե մենք էլ բայց ենք ես ձեր չափ ճարպկություն չունեմ քաղաքական բան, դրա համար ուղիղ հարցը ստամ, էլի։ Եթե ազնվություն ունենաք, այդպես պատասխանեք, կարծում եմ ունեք այդ չափ ազնվություն։ Այսինքն այդ հայտարարությունը հայտնի որ չլիներ, այդ եկեղեցու պաշտպանության վերաբերյալ հեցի սեփականատիրոջ։ Դուք այսօր հենց հիմի այստեղ այդ նախագիծը զեկուցելու էիք։ Մի րոպե, ավարտեմ։ Երկրորդ հարցը։ Հիմա այդ կոլապս, կոլապս եւ այլն, մի քանի ժամանակ առաջ այդպիսի խոսույթ չկար, հակառակը ավելի նորից եմ կրկնում, չանդրադարձաք 2023-ի վերլուծությանը, որքանով ես ծանոթ եմ, այդտեղ կոլապսի մասին չկա, դրական դինամիկայի մասին կա, 2024-ի հաղորդումն էլ եղավ, նորից այդպիսի կոլապսներ եւ այլն չկար։ Հետո բեցը, օրինակ, բարձրավոլտ էլեկտրացանցը, որ պետական է, չէ, կարծեմ, այդտեղ հեչ խնդիր չկա, այսինքն այդ այսքան այս կոլապսի մասին որ խոսում եք, սենց բերել եք, ֆիքսվել եք մենակ հեցի վրա,